Եվ երջում զգուշացնեմ, վաղը գրելու են ստուգողական աշխատանք, զգուշացնում եմ, ոչ ոքի թույլ չեմ տա արտագրեք, գնացեք տուն և ուշադիր պատրաստվեք, ցտեսություն, միջ վաղը։ Երեխեք, ես կորած եմ։ Ինչի մենակ դու, բոլորս եմ կորած ենք, ոչ մեկս է նորմալ չենք սովորել։ Երեխեք, սենց չենք կարա թողնդ, պետք է մի բան մտածենք։ Չի լսեցիր Էնշտեին ինչ ասեց, ասեց ոչ մեկին չի թողելու արտագրենք։ Երեխեք, միտ կամ, եկեք մոտիկ։ Ранов 7 часов.